Գյորջյան Կասկադ 60 ամիս փուլային վճարում բազմաթիվ առավելություններ։ Պարոն Խաչատրյան, այս պահին Համերգային համալիրում ընթանում է Եվրոպական համայնքի գագաթնաժողովը, ինչ ուղերձով եք պատրաստվում քայլերթով շարժվել դեպի մարզահամերգային համալիր։ Երկու հիմնական ուղերձ ունենք, առաջինը ներհասթանյան, ներքին քաղաքականության առնչվող եւ երկրորդը արտաքին քաղաքականության առնչվող, իսկ ավելի կոնկրետ ադրբեջանական քաղաքականության դեմ եւ Եվրոպայի փաստորեն սառացքի ներքո ադրբեջանական հանցագործությունների սաստկացումը Հայաստանի Հանրապետության տարածքում եւ հատկապես Արցախում։ Սա է խնդիրը, ներսում մենք կոչ ենք անելու եվրոպացի բարձրաստիճան պաշտոնյաներին աչք չփակել Հայաստանում դեմոկրատիայի ժողովրդավարության հետընթացին եւ արդեն անթաքույց միահեծան բռնակալության հաստատմանը։ Հայաստանում մենք այսօր ունենք տասնյակ քաղբանտարկյալներ, շինծու գործերով մարդկանց դատում են, անտրամաբանական մեղադրանքներով մարդկանց դեմ քրեական գործեր են հարուցում եւ որպես խափանման միջոց ընտրում են կալանքը, այսինքն զրկում են ազատությունից, իսկ իշխանության հետ կապ ունեցող անձանց կամ պետական համակարգում ծառայած անձանց ծանր հանցագործությունները մնում են մարդկանց դեմ քրեական գործեր են հարուցում, բայց որևէ հետևանք չկա, մասնավորապես Սոնամ Նացականյանին մահացու վրայերթի ենթարկած վարորդի դեպքը հիշենք։ Այսինքն որպես իրական եթե Եվրոպան որպես իրական բարեկամ է ուզում հանդես գալ Հայաստանի համար, չի կարող աչքերը փակ պահել Հայաստանում տիրող այս ապօրինությունների վրա։ Գիտեք, Մարտին Լյութեր Քինգի հայտնի խոսքը կա, չէ՞, որ ասում է կհիշենք ոչ թե մեր թշնամիների խոսքերը, այլ մեր ընկերների լռությունը։ Ես հասկանում եմ, որ Նիկոլ Փաշինյանը եւ իր խումբը փորձում է անդիմությանը ներկայացնել որպես ռուսական ազդեցության գործակալ, իրենց պատկերել որպես արևմտյան արժեքների ջատագով, ժողովրդավարության ջատագով, բայց այս ամեն ինչը իրականության հետ որևէ աղերս չունի։ Մենք միշտ հանդես ենք եկել Եվրոպայի հետ սերտագույն հարաբերությունների հաստատման օգտին, մասնավորապես ՍԵՊԱ-ի ամբողջ ծավալով իրականացման օգտին։ Մյուս խնդիրը իհարկե վերաբերում է Արցախին, Արցախահայությանը, Արցախի ժողովուրդը ենթարկվել է ցեղասպանության, էթնիկ զտման եւ քաղաքակիրթ աշխարհի պարտականությունն է ապահովել արցախցիների անխոչնդոտ հավաքական եւ անվտանգ վերադարձը իրենց հայրենիք։ Մենք Բաքվի բանտերում ունենք բանտարկյալներ եւ պետք է հստակ քայլեր ձեռնարկվեն բանտարկյալներին օր առաջ ազատ արձակելու ուղղությամբ եւ իհարկե մենք չենք կարող մի վայրկյան անգամ դադարել մտածել բանկվի զնդաններում պահվող մեր հայրենակիցների ճակատագրի մասին։ Նաև հերավար կարգով իհարկե Ադրբեջանի նախագահը հետևել եք նրա ելույթին, նաև Նիկոլ Փաշինյանի արձագանքը, որ հաջորդ այդ գագաթնաժողովին ինքը կմասնի, թեև Ալիևը չի ժամանել, բայց ինքը պատրաստակամություն հայտնեց Բաքվում թվականի մեկնել Բաքու։ Ցավոք սրտի հետևել եմ իհարկե Ալիևի հայտարարությունները հերթական անգամ ցույց են տալիս այդ պետության թշնամական հաճած էությունը Ալիևը այս ամբողջը օգտագործեց եւս մեկ անգամ պատմական իրականությունը աղճատելու ՄԱԿ անվտանգության խորհրդի բանաձևերը Հայաստանին չէին դատապարտում որևէ հարցում եւ Արցախի կարգավիճակի ամրագրման նպատակ չէին հետապնդում ավելին ասեմ 874 եւ 884 բանաձևերին դեմ է քվեարկել հենց ոչ թե դեմ է քվեարկել դրանց իրականացումը բոյկոտել է հենց Ադրբեջանը հայտարարել է որ դա չի անի որովհետեւ այնտեղ հստակ պահանջ կար կատարելու Մինսկի խորհրդաժողովի ներկայացված ծրագիրը որը ասում էր պետք է բացվի խորհրդաժողով որտեղ պետք է հստակեցվի Լեռնային Ղարաբաղի վերջնական իրավական կարգավիճակը ավելին ասեմ Ադրբեջանից պահանջվում էր զորքերը դուրս բերել Մարտակերտի շրջանից Այսինքն հասկանում եք, չէ՞ որ եթե աշխարհը Արցախը դիտել Ադրբեջանի մաս դեռևս 93 թվականին, չէր ասի Ադրբեջան քո զորքերը հանի Մարտակերտի շրջանից
Եվ ցավալի է, որ Եվրոպան ծափահարեց, եւ շատ ավելի ցանկալի է ներողություն, սա շատ ավելի ցավալի է, որ Նիկոլ Փաշինյանը ծափահարեց եւ որ հիմա ասում է ես պատրաստ եմ գնամ։ Ակնհայտ է, որ ասել եմ պիտի գնաս, ինքն է կգնա։ Բոլորովին չեմ բացառում, համոզված եմ։ Բայց ընտրողները ժողովուրդը պարտավոր պետք է լինի իր գրեին դեպի։ Դեք ես ճիշտ ասած վստահ չեմ, որ այս հանդիպման ֆորմատը այս պայծությամբ չեմ կարող ասել։ Գագաթնաժողովի մասնակցել է նաև Թուրքիայի փոխնախագահ, ասենք այդ մասով ինչ գտած։ Ես ուզում եմ հերթական անգամ փորձ անել կարծրատիպերը կոտրել։ Մենք երբեք չենք ասում Թուրքիայի հետ պետքա դռները փակենք, իրանց հետ չխոսենք։ Լավ, սա երկու իրար հետ ճշնամացած հարևանների խնդիր չի։ Խոսքը գնում է Թուրքիայի հետ հարաբերությունների, մենք կողմ ենք Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորմանը, բայց ոչ ի հաշիվ մեր ազգային շահերի, մեր ազգի իրավունքների, բայց ոչ Թուրքիայի պատվիրած երաժշտության ներքո։ Թուրքիան փակեց Հայաստանի հետ սահմանը 93 թվականի ապրիլին Խարվաճարի ազատագրման օրը։ 3 տարի է անցել, ներողություն 6 տարի է անցել, ինչ Նիկոլ Փաշինյանի ստորագրությամբ Խարվաճարը հանձնվեց Ադրբեջանին։ Թուրքիան չի բացում սահման, այսինքն ինքը այսօր իսկ Հայաստանի դեմ վարում է պատերազմական, թշնամական գործողություններ։ Այսինքն եկել է, բայց չի նշանակում, որ մենք պետք է այդ հարցը չբարձրացնենք եւ չասենք, որ մենք ունենք ոչ միայն պատմական իրավունքներ, որտեղ ցեղասպանության ճանաչման խնդիրը, որ մենք ասում ենք ցեղասպանության ճանաչման աշխատանքները, ճանաչման եւ դատապարտման, իրանք ոչ թե պատմական արդարության վերականգնման խնդիր են միայն, այլ այսօրվա անվտանգային խնդիր է ցեղասպան պետությունը միջազգային օրենքի համաձայն պարտավորություն է ստանձնում, պարտավոր է ապահովել զոհի անվտանգությունը։ Դա առաջին եւ երկրորդը այսօր այս պայդրությամբ, լավ, մայիսի 4 ժամը 14:10 Թուրքիան մեր դեմ թշնամական քաղաքականություն է իրականացնում։ Դա պատերազմի դրսևորումներից